Բարի գալուստ, այսօր կարևոր չի, թե դու ինչքան հայտնի ես, կարևոր չի, թե ինչքան հետևորդ ունես, այսօր դու ինֆլուենսեր չես, այսօր դու խաղացող ես։ Այսօր այստեղ են արտիստներ, դերասաններ, երգիչներ, մարզիկներ, բլոգերներ, 43 հոգի, ովքեր մրցելու են 2 միլիոն դրամի համար, ավելի քան 2 միլիոն հետևորդ Ինստագրամում, ավելի քան 4 միլիոն հետևորդ TikTok-ում։ Գրեթե բոլորին մենք միշտ տեսնում ենք էկրանից այն կողմ։ Այսօր էլ նրանք լինելու են էկրանից այն կողմ, բայց ամեն ինչ լինելու է reality։ Ես Արամն եմ Մելիքյան եւ ասում եմ, մենք սկսում ենք Arm Squid Game։ Գնացինք։ Բարի գալուս խաղարապարակ, ամեն ինչ պատրաստ է, որպեսզի մենք սկսենք։ Ես տեսնում եմ, որ ձեր տրամադրությունը ֆանտաստիկ բաց է, դա արդեն շատ լավ է։ Հիշեցնեմ, որ այստեղ 43 հոգով մրցելու եք միմյանց դեմ, բայց ընդամենը 1 հոգի է դառնալու միլիոնատեր։ Ավելի կոնկրետ 2 միլիոնատեր։ Միանգամից ասում ենք առաջին փորձությանը, ինչպես տեսնում եք, ամեն ինչ շատ ռեալ է։ Ամեն փորձությունից հետո որևէ մասնակից լքելու է խաղը։ Ամեն փորձությունից հետո լինելու են պարտվողներ։ Պարտվելու դեպքում ամեն մասնակից այսպես կլիներ հայտնի կորեական սերիալում, բայց մենք Հայաստանում ենք, այսօր հայկական Squid Game է։ Պապայարի փոխիցը։ Խաղը կոչվում է գետնից բարձր, բայց գետնից բարձրին ավելացել է լուսացույց։ Գետնին դրված են 3 գույնի արկղեր, կարմիր, դեղին և կանաչ, որոնք հենց կապ ունեն լուսացույցի հետ։ Լուսացույցին որ գույնը վառվեց, դուք ունեք 10 վայրկյան, որպեսզի այդ ընթացքում կանգնեք արկղերի վրա։ Ասեմ, որ նաև շատ կարևոր է, որ կանգնեք ճիշտ արկղի վրա։ Գնացինք։ Արդեն նրանք սկսեցինք, դե թեժ է լինելու, 2 միլիոն ամեն դեպքում, գնացինք։ Ոնց ես, Անի ջան։ Շատ լավ։ Համար 11-ը ժպտում է։ Էսա որ սկսեն հերթով դուրս գալ, նոր կտենանք ոնց են ժպտում։ Դա Մաշը լայվ է արդեն մտել։ Մաշ, ոնց ես։ Ես չեմ շարժո։ Ոնց եղավ, որ նա կանգնեցիք երկուսով։ Ես ճիշտ ասած արազատ մարդ եմ, ուզեցի իրա կողքը, որից Երկ եմ ուղակ։ օքեյ, պես աջակցի։ Համար 16 մասնակիցը շատ արագ գտավ իր գույնը, հեշտ էր։ Քանի որ առաջին խաղը 2 փուլը նրանց կողմից հաղթահարվեց, մենք մի փոքր կբարդացնենք։ Այս պահին մեկական գույն դուրս է գալիս։ Արդեն ամեն ինչ բարդանում է, գոնե 1 հոգի այս փուլից արդեն լքելու է նախագիծը։ Երկու մասնակից հավասար հասան, կանգնել են կանաչ գույնի վրա, պիտի մեկը լքի նախագիծը, տեսնենք։ Հավասար հասել են։ Ինչ լավ ես կգնամ։ Էստերը զիջեց նորաթուխ մայրիկին և լքում է նախագիծը։ Առաջին մասնակիցը լքում է, դա համար 45-ն է Էստերը, ով մարզիչ է, որը ինչպես տեսանք, իր տեղը զիջեց մաշին, կուզեմ մեկնաբանես։ Չգիտեմ ինչ ասեմ, շատ շնորհակալ եմ։
Այս մի հատ հաս։ Վերցնենք դու հաղթում ես։ Ինչ կանես, այդ միլիոնից նվեր կունեն, հա, այս թերը։ Ինձ թվում է հա, լավ բան ես ասում։ Ես իրականում նաև ցավում եմ, որովհետև մենք ունեցանք առաջին մասնակից ով լքեց, բայց սա հիշեցնում եմ, որ մրցույթ է։ Իսկ մենք շարունակում ենք այս պահին կենտրոնից դուրս է գալիս երկու արկղ։ Մենք տեսնում ենք 038 մասնակիցը, բուլը, որ դուրս է գալիս, և մյուս մասնակիցը մեր բժշկուհին։ Հելենին էլ կուզեմ ծափարություններով ճանապարհենք սիրելիներս։ Ապրես որ եկար, է ոչինչ, մի բան ասա գնալուց։ Բոլորիդ լավ խաղ։ Ապրես, շատ ուրախ է ինչ որ գնում։ Սա առաջին փուլի վերջին մասն է։ Այստեղ եւս երկու հոգի կլքեն մեր նախագիծը։ Վերջին մասնակիցը, ով լքի մեր նախագիծը, ունի հատուկ առաջարկ մեր հովանավորի կողմից։ Ուշադրություն։ Ինչ կանեք, եթե հաղթեք 2 միլիոն դրամ։ Դե 1 միլիոնը բարեգործություն, իսկ մյուս 1 միլիոնը ընտանիքով ճամփորդել, որտեղ հարազատների հետ ժամանակ անցկացնելը շատ կարևոր է։ Բա։ Քանի որ դուք երկու վերջին մեր մասնակիցներն եք, ովքեր լքելու եք մեր նախագիծը, ես չգիտեմ ձեզնից ով է վերջինը։ Ինչի եմ դա ասում, որովհետև հովանավորն ունի առաջարկ։ Ես առաջարկում խաղանք մեր ավանդական չինգաչունգը։ Ով հաղթում է, նրան էլ կարվի այդ առաջարկը, ով պարտվում է, նա լքում է նախագիծը։ Խաղում ենք 1-ից։ 1, Ինչի տես դաշ։ այդպես 1, 2, 3։ Լիլի դու լքում ես, համար 034-ին ծափարություններով ճանապարհենք։ Արուստիկ, ես խոստացել էի, որ դու ունես հովանավորի կողմից առաջարկ։ Dream Agency-ն SMM մարքեթինգի ընկերություն է, որը նոր շունչ է թելադրում հայկական շուկայում։ Մեր խաղի ընթացքում լինելու է ամեն անգամ, ամեն խաղի ընթացքում ունենալու ենք հնարավորություններ, շատ է լինելու այսպիսի հնարավորություններ։ Մեր խաղի գույներն են կարմիրը եւ կանաչը։ Կարմիրը դա պարտության նշանն է, կանաչը դա հաղթանակի։ Այս դեպքում կարմիր գույնը քեզ կտա պարտություն, այն ինչ որ դու այս պահին ունես, իսկ կանաչը քեզ կտա նոր հնարավորություն դեպի հաղթանակ։ Քանի որ մեր հովանավորը Dream Agency-ն է, նա շուկայում հենց այդպես է թելադրում է, նա ոչ թե ցույց է տալիս գույներ, այլ նա ցույց է տալիս հաղթանակի ճիշտ ճանապարհը։ Այս պահին դու ունես հնարավորություն քո պարտությունը վերափոխելու հաղթանակի Dream Agency-ի միջոցով։ Խնդրեմ, լավ մտածի։ Հետ չեմ ուզում պարտվեմ, բայց սա եմ մտնում։ Լավ ես մտածել։ Այո։ Հա, այստեղ է հենց այն կարմիրը։ Ինձ այս кейս ավելի է դուր գալիս։ Հասկացամ։ Հապուկ եզրերով։ 1, 2, 3։ Դու խաղի մեջ ես։ Բայց այս կանով ամեն ինչ չի ավարտվում։ Քանի որ սա այն խաղը չի, որ դու պատկերացնում ես։ Դու արդեն խաղի մեջ ես, Այո։ բայց քո փոխարեն մեկը պետք է լքի խաղը։ Այսինքն դու կմնաս, իսկ քո փոխարեն կլինի զով։ Ինչ ահավոր է։ Ես չէի սպասում։ Դու այլևս խաղի մեջ ես։ Այլևս պետք է որևէ մեկին ընտրես, որը քո փոխարեն կլքի խաղը։ Շատ դժվար է։ Բայց ժպտում ես, ժպտում ես։ Մեկին հիշում եմ, ով չթողեց, որ ես իր կողքը կանգնեմ առաջին խաղի ժամանակ։ Okay, մուրն ես անելու։ Ուրն եմ հանում, ուրա։ Արշակը։ Ինչ ուրախ է Արշակին հանում խաղից կոնկրետ։ Հիշում ես, որ չթողեցիր կանգնեմ։ Այնց այսպեսին է Արուսիկը։ DJ Վաքսինա սիրելիներս, նա այս պահին իր թեթև ձեռքով խաղից հեռացրեց համար 108-ին։ Արշակ Մնացականյան, ցավոք սրտի դուք լքում եք մեր խաղը։
Իրականում սա դաժան էր Արշակի հանդեպ։ Մենք դեռ ամառը աշխատելու ենք իրար հետ եւ նա կփոշմանի։ Ես նրանից ուզելու եմ թաթուլ որ դնի։ Սա Squid Game-ն է, Արշակը չպարտվեց, բայց Արշակը լքում է մեր նախագիծը։ Ես չգիտեմ ոնց, բայց իրար հետևից դեռևս հաղթում եմ, տեսնենք ճակատագիրը ինչա բերում մեզ։ Ոնց են տպավորությունները։ Զարմանալի է, բայց դեռ ստեղ եմ։ Իսկ ինչ կանեք, եթե հաղթեք 2 միլիոն դրամ։ Կուրախանամ։ Ես շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին, դուք բոլորդ անցնում եք երկրորդ փուլ։ Մինչ կանցնենք խաղին, մենք ունենք առաջարկ Mobile Center-ի կողմից։ Երեք տուփ, որոնցից մեկում դրված է գժական նվեր, մյուսում կանաչ քարտ, մյուսում կարմիր քարտ։ Երբ որ դու վերցնում ես նվերը, դու մնում ես նախագծում, բայց դու մնում ես գժական նվերով։ Երբ որ վերցնում ես կանաչը, դու զուտ մնում ես նախագծում։ Երբ վերցնում ես կարմիրը, դու լքում ես նախագիծը։ Դուք ունեք 10 վայրկյան որոշելու, վտանգի տակ դնում եք ձեր հետագա ելույթները նախագծում, թե ոչ։ Ովքեր ցանկանում են, զուտ մի քայլ անում են առաջ։ Բայց ընդամենը մի որոշ ժամանակ առաջ եղավ աղջիկ, որը զոհեց իր տեղը քեզ, որի արդյունքում դու մնացիր։ Հիմա դու կարաս դուրս մնաս, գիտակցում ես։ Հա, ես ուզում եմ հաղթեմ ու նվիրեմ Էսթերին, որպես շնորհակալություն։ Բայց եթե պարտվես։ Չեմ պարտվի։ Սիրելիներս, այս պահին Մաշը վտանգում է իր հետագա ելույթը նախագծում, որպեսզի նվերը վերցնի, որը ուզում է փոխանցել Էսթերին։ Բա որ Էսթերն իմանա ինչ լավ նվեր է պատրաստել Mobile Center-ը։ Իրականում նվերը ֆանտաստիկ նվեր էր, Mobile Center-ը պատրաստել էր iPhone 16 Pro Max։ Ճիշտ է, Մաշը լքում է նախագիծը, բայց ես կարծում եմ նա արժանի է բարձր ծափերի, որովհետև լքում էր վտանգի դնելով, որպեսզի իր նվերը հանձներ մարդուն, որը ընդամենը րոպեներ առաջ զոհել էր իր տեղը հենց իր համար։ Ես քեզ շնորհավորում եմ, դու արդեն հաղթող ես։ Դե ինչ, համար 029-ը, որը Մաշն էր, լքում է մեր նախագիծը, իսկ մենք սկսում ենք երկրորդ փուլը։ Մենք սկսում ենք երկրորդ փուլը, այստեղ խաղը ամբողջովին էմոցիաներ, նյարդեր եւ հաշվարկ են։ Խաղը կոչվում է «Այ իմ գնդակ, իմ գնդակ»։ Եվ այսպես սկսում ենք երկրորդ փուլը, ինչպես նշեցի, սա շատ էմոցիոնալ, նյարդերի եւ հաշվարկի խաղ է։ Ձեր դիմաց դրված է գնդակներ, որը դուք պետք է օդում պահեք 5 րոպե։ Այն մասնակիցը, որը չտեղավորվեց 5 րոպեի մեջ, չկարողացավ հաշվել եւ գնդակը իր ձեռքում մնաց 5-րդ րոպեից հետո միանգամից լքում է նախագիծը։ Բայց այսքանով ամեն ինչ չի ավարտվում։ Նաեւ առաջին 5 մասնակիցները, ովքեր առաջինը իրենց ձեռքից կդնեն գնդակը, նրանք նույնպես լքում են նախագիծը։ Եվ ամենավերջում նաեւ կա լավ նորություն, սիրելիներս։ 5 րոպեին մոտ վերջին 5 մասնակիցը, ովքեր կդնեն գնդակը գետնին, նրանք ճանաչվում են այսօրվա հաղթողները։ Նրանք ունենում են իմունիտետ եւ միանգամից անցնում են հաջորդ փուլ։ Այսինքն հաջորդ խաղը դուք բաց եք թողնելու։ Դուք արդեն հաջորդ խաղում լինելու եք թագավորներ, գալու եք ինձ հետ վարելու։ Բայց այս ամենն ունի իր բարդությունը, սիրելիներս։ Ձեր ձեռքերին նաեւ արդեն երևի դուք կռայել եք ինչի է տրված այդ աչք փակելիքները, որովհետեւ այդ ամենը տեղի ունենալու աչքերը փակ վիճակում։ Ես խնդրում եմ բոլորը աչքերը փակեն, գնդակները վերցնեն իրենց ձեռքերում։ Մինչ բոլորը փակում են աչքերը ու լարվածը, ես առաջարկում եմ Հայկ Ֆրիստալին եւ Դավիթին Մանուան մի քիչ թեթևացնեն մթնոլորտը։ Արդեն Հայկը ընթացքի մեջ է։ Դավիթ ջան, դու էլ ոտքերով, Դավիթն էլ մի քիչ լարված է մթնոլորտը, ամեն դեպքում մի փոքր ծուլացնենք։ Հետ հաշվարկը գնաց։
հետ հաշվարկը սկսվեց 5 րոպե։ Սա շատ էմոցիոնալ խաղ է։ Ամեն մեկը էմոցիաները կհաղթարի իր ձևով։ Այնտեղ Ռաֆը արդեն երգում է։ Այստեղ ավելի լուրջ են տրամադրված իրականում։ Ժողովուրդ, ես դնում եմ ողջը։ Ատակ եմ անում, չեմ դնում։ Մի րոպեից կդնես։ Yarı ջոգի մի րոպե եմ անց։ Հեսա 10 վայրկյան էլ։ Ֆակտ 3 րոպե անցել է։ Այստեղ բայց շատ ուժ են տրամադրված, շատ։ Սա իրականում այստեղ հաղթելու է այն մասնակից, ում միախելը ամենապինն է։ Այստեղ այդքան կարևոր չի։ Ես նայում եմ Նորոն շատ լուրջ հաշվարկի մեջ է հենց հիմա։ Իրականում Նորոն բավականին խելացի, երկու համասարն ավարտել չլինի, վստահ եմ, որ Նորոն այս խաղը տանուլ չի տա։ Բոլորը լուր հաշվում են։ Ժողովուրդ, եթե ինչ 301-ը պետք է հաշվեք ինչի։ Սա ֆանտաստիկայի ժանրից է, երբ ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն, այսքան ուժեղ տղա, այս հիմա հուզված հաշվում է հաշվարկը։ 2 րոպեն լրացավ։ Վերցրեցի, մերսի շատ։ Բաները ձեզ պայթել։ 3 4 Ես մի հատ կուզեմ մեր տեսախցիկը ֆիքսի, էլի Էլիզային։ Շատ լարված է։ Կարծես երաժշտություն է լսում, այդ տպավորությունն է։ Ոնց որ նա ականջակալներով հենց այս բան երաժշտություն լսի, մոտ է տպավորությունն է։ Արդեն 3 րոպե 52, 53, 54 մնաց գրեթե 1 րոպե ու ոչ մեկ գնդակ չի դրել գետնին։ Սա վախենալու է։ Առաջին մասնակիցը դրեց գնդակը։ Ով չգիտեմ է։ Լուսինեն առաջին մասնակիցն է, որը որոշեց ռիսկի չգնալ եւ դրեց գնդակը 50 վայրկյան, ընդամենը 50, արդեն 46, համար կարծես թե Էլիզան ուզում է դնել։ Արկա որ դրելա։ Սաղը պարանի չունեմ։ Առաջին 5 մասնակիցները արդեն դրել են։ Սաղը մեկ վերնեմ է։ Մենք ունենք 5 մասնակիցներ, ովքեր ունեն իմունիտետ, նրանք հաղթողներն են։ Առաջինը Նորոն Նիկոյան։ Երկրորդը Գուրգենն է, որ հիմա զրուցում է։ Գուրգեն ջան, դու իմունիտետ ունես։ Այո, Երրորդը Մարիա Բաբրիկյանը։ Մյուսը Դավիթը Մելժումյան։ Եվ վերջին մասնակիցը, որ ունի իմունիտետ, որը ամենավերջիններից է դրել գնդակը գետնին, դա Էդուարդն է։ 7 մասնակիցներ դուրս մնացին։ Բացի առաջին 5 մասնակիցներից, ովքեր դրեցին գնդակը գետնին, եւս 2-ը գնդակը դրեցին գետնին 5-րդ րոպեից հետո։ Իրականում այստեղ մնացել են բոլոր այն մասնակիցները, ովքեր դուրս են մնացել, բացի Մոնոլիկից, Մոնոլիկը որոշեց չմնալ, լքեց խաղը, իսկ այստեղ խաղացողները դեռ ունեն հնարավորություն։ Այո, նրանք ունեն հնարավորություն, բայց ամեն բանի համար գին է պետք։ Սիրով։ Ուզում եմ առաջարկներ։ Այստեղ 5 մարդիկ, ովքեր իմունիտետ ունեն, բայց նաև ունեն իրենք որոշիչ քայլերի իրավունք։ Ամեն ինչ իրենց կարելի է։ Յուրաքանչյուր մասնակից այս 5-ից հնարավորություն ունի սեփական կամքով լքի նախագիծը եւ որոշի ով իր տեղը կմնա։ Ես ձեզ բոլորից շատ Ամեն առաջարկ գալիս է մեր գործընկերների կողմից։ Այս առաջարկն էլ արել է Հայկոլա բրենդը։ Ու ասեմ, որ մասնակիցը, որ որոշեց
լքի նախագիծը իր տեղը զիջելով որևէ մասնակցի ունենալու է գժական նվեր ընկերության կողմից։ 5 մասնակից ունեն հնարավորություն իրենց տեղը զիջելու որևէ մասնակցի, որի արդյունքում Arm Squid Game նախագծի գործընկեր Հայկոլայի կողմից ունեն ֆանտաստիկ նվեր։ Սիրելի մասնակիցներ, ինչպես տեսնում եք, այստեղ ոչ մեկ չուզեց զոհի իր խաղը ձեզ համար։ Ժողովուրդ, հիմա իրականում վсё, որոշումներ արդեն կայացված է ձեր կողմից։ Չէ, մի րոպե, շահավետը արդեն իսկ ասեցինք, դա իմ առաջարկներ, որը որ մնում է գաղտնի, բայց նաև մենք մեր հովանավորի կողմից ունենք նվեր Հայկոլայի։ Հիմա չեմ հասկանում, ես ջանդամ, այսքան գեղեցկուհի կա, այստեղ տղա չկա դե, հա։ Ծաղելի է, որ լուսնեն, արդեն լուսնեն ջղայնանում է, որտեղ իր ամուսինը ստեղ է, ու ասում է Լուսինե ջան, բան ունեք ասելու Նորային։ Չեմ ուզում իր այրեսը տեսնեմ, նախ չտվեց իր կյանքը հանուն ինձ։ Անցյալ անգամ տեսակ, որ Mobile Center-ն առաջարկել էր iPhone 11 Pro Max։ Գրեթե նույն մակարդակի նվերել առաջարկել էր Հայկոլան, դուք հրաժարվեցիք։ Քանի որ հրաժարվել եք ընդհանրապես մասնակցելու, ես նվերը չեմ բարձրաձայնի։ Կա եւս մեկ առաջարկ, դուք կարող եք հրաժարվել ձեր իմունիտետից։ Հրաժարվելով ձեր իմունիտետից դուք հաջորդ խաղին մասնակցում եք։ Սովորական մասնակցի նման։ Եթե դուք մասնակցում եք հաջորդ խաղին, դուք կարող եք ընտրել ձեր փոխարեն, ով կարող է մնալ նախագծում։ Բայց ամենամեծ խնդիրը նա է, որ այդպիսի հնարավորություն կա ընդամենը 2 մասնակցի համար։ Ես եթե զրկվեմ իմ իմունիտետից, կմասնակցեմ հաջորդ փուլին, բայց ինչ որ մի հոգի էլ նույնպես կմասնակցի, այո։ Այո։ Մեծ ես մեկ։ Ես էլ 2։ Ես իմ իմունիտետը նվիրում եմ 032 համարին։ Շատ շնորհակալություն, Դավ, մերսի։ Ես շատ տեսակով շատ սենց ազարտնիկ եմ ու շատ սիրում եմ խաղեր, տենց պարտվելը այդքան էլ հեշտ չի էլի այդ ապրումները, որ ես վсё գնում եմ տուն, էլ չեմ մասնակցելու։ Թող մնա երրորդին ինչ-որ բան կմտածենք, չէ՞ էլի, որովհետև վստահ չեմ, որ երրորդը։ 6 համարը կրող մասնակիցը Դավիթ Մեժումյան հրաժարվեց իր իմունիտետից եւ իր իմունիտետը տվեց Լիլիթին Սաքսյան։ Լիլիթը Սաքսյան նախագծում է, շարունակում է, ես շնորհավորում եմ, կարող ես գնալ միանալ բոլոր մասնակիցներին։ Ես կարծում եմ, որ արդար չի։ Եթե նորոն խաղը լքեր հանուն իր կնոջ, դա արդար էր։ Բայց նա դա չի արել։ Արդարության սահմանները որոշում արամ, դու մի բզբզա խնդրում եմ եւ մի խառնիր մեր ընտանեկան հարաբերությունը։ Ես առաջարկ եմ անում։ Եթե նորոն հիմա իր իմունիտետը չի տալիս կնոջը, Հայկոլայի պատրաստած նվերը գնում է Նորոյին։ Տեսա միակամից։ Լավ նվեր է։ Միակամից կաշառք։ Լավ նվեր է։ Լավ նվեր է։ Ես առաջարկում եմ, որ ուզում եմ փրկվել, այդ նվերը տանք իրան։ Հայկոլա բրենդը պատրաստել է գժական նվեր։ Եթե դու հրաժարվում ես, տալ քո իմունիտետը, քո տիկնոջը, նվերը վայելում է ամբողջովին քո կինը։ Ամբողջովին։ Ինքը շատ գոհ է մնալու։ Ես ասում եմ, ես երբևէ չեմ խաբում։ Նվերը իրականում ստանալու ես դու, բայց վայելելու է քո կինը։ Ես ինչ կոնֆլիկտեր, բայց արեք այդ կոնֆլիկտի վրա հենց Նարինը տանք։ Բայց Նարին այդ դիվանը գիտական կայլ արեց։ Համ նվերը Նրանք բաչեցին իրար։ Բայց ուզում եմ թողանեն նվերս թողտա։ լավ թող աղջիկը դեպի պաչի նա։ Ոյ, մեկա վերջում տունա գալու Արամ ջան։ Նարին միանում է բոլոր մնացած մասնակիցներին, Հասմիկը, Մարիանան, Լուսինեն եւ Էլիզը, Մոնուլիկին արդեն հաջողություն ենք ասել։ Ամյատարի էլի Մոնուլիկը միացավ մեզ փաստորեն։ Իհարկե, արի։ Դե մեր մոտ ռեալիթի է, այո, մեր մոտ ռեալիթի է։ Այս հրաշք լուսավոր մարդիկ ցավոք սրտի լքում են նախագիծը, բայց վստահ եմ, որ բոլորս նրանց հասցրեցինք վայելել։ Մի հատ կուզեմ բարձր ծափարենք։ Իսկ սիրելիներս, Նորոյի ընտանիքը իր բյուջեն լցնում է 500,000 դրամով Հայկոլա ընկերության կողմից։ Գոհ ես Լուսինե, ինչ կասես, գոհ ես։ Մի պայմանով, որ մենք բոլորս տեսնելու ենք, թե ինչպես ես դու գումարը ծախսում, անպայման մենք բոլոր դու ինչպես ես ծախսում այդ 500,000 դրամը։ Ես 10 րոպեից ցույց կտամ ձեզ, ես Շնորհակալություն հայտնենք մեր գործընկեր Հայկոլային եւ մենք տեղափոխվում ենք դեպի երրորդ փուլ։ Գնացինք։
Նախ շնորհավորում եմ, որովհետև 31 հոգի անցավ երրորդ փուլ։ Էդուարդը, Գուրգենը եւ Մարիան ունեն իմունիտետ, 5-ը ունեն իմունիտետ, բայց Դավիթը եւ Նորոն իրենց իմունիտետը տվեցին Նարին եւ Լիլիթին։ Իսկ այս պայն մենք ասում ենք երրորդ փուլ, որտեղ լինելու է առաջին թիմային խաղը։ Ընտրվելու է 5 թիմ, որտեղ 3 արդեն մասնակիցներ գիտենք, որ ունեն իմունիտետ չեն մասնակցելու, ստացվում է, որ 28 մասնակիցներ բաժանվելու են 5 թիմի։ Իսկ դուք իմ ու Արամի հետ մեկտեղ ընտրելու եք հենց այդ թիմերը։ Այո, դուք ունեք հնարավորություն ձևավորելու ձեր երազանքի թիմը։ Թիմերի ձևավորման ընտրությունը կսկսվի Արամից, կավարտվի ինձնով։ Արամ։ Դավիթ Մանոյան։ 026 042 040 Նորայր Նիկոյան, Նորոյին եմ ընտրում։ Մերին 22 համար։ Հայկոլա բրենդը իր զովացուցիչ ըմպելիքներով ամբողջ օրը Սարը բարձր տրամադրություն է ապահովում մասնակիցների մոտ։ 014 DJ վակցինա։ Ես ընտրում եմ Նինային։ Մասնակիցները բաժանվեցին 5 թիմերի, որտեղ կփորձեն մեկը մյուսի դեմ մրցելով լինել լավագույնը։ Մենք արեցինք դա։ Իսկ հիմա տեղափոխվում ենք խաղահրապարակ, սկսվում է երրորդ փուլը։ Գնացինք։ 5 թիմ մրցելու են միմյանց դեմ, որտեղ մեկ թիմ հաղթող է ճանաչվելու, իսկ մեկ թիմ պարտվող է ճանաչվելու։ Մնացած բոլոր թիմերը ուղղակի անցնելու են հաջորդ փուլ։ Հաղթող թիմն ունի նվեր Mobile Center-ի կողմից ամբողջ թիմը, իսկ պարտվող թիմը լքելու է մեր նախագիծը։ Ինչպես նշեցի, այս պայն լինելու է էստաֆետա մի քանի փուլեր, որտեղ ամենաարագ ավարտող եւ ամենավատ արդյունք ցույց տվող թիմերը կտարբերվեն, մեկը լավ առումով, մեկը վատ։ Ընդամենը մի քանի վայրկյանից սկսում ենք։ Այո, մենք իմունիտետ ունեցող այս տաղանդավոր մարդկանց հետ կսպասենք, կվայելենք, թե ինչպես են տանջվում ձեր ընկերները, ձեր գործընկերները, բայց ասեմ, որ խաղահրապարակում թեժ է լինելու։ Շատ հետաքրքիր պայքար է սպասվում, ամենակարևորը արդար խաղ ենք ակնկալում բոլոր մասնակիցներից։ Պատրաստ, հիմա տեսնում ենք, ուշադրություն, գնանք, ստարտը տրված է։ Ես մի անգամից ասեմ, ես Կարմիրներին եմ երկրպագում, որովհետև ես եմ ձևավորել թիմը։ Շատ ուշադրություն դարձեք, արդեն դեղինների թիմի մասնակիցը կարծես թե կան։ Մենք դեղինները առաջ են։ Դեղինները առաջ են։ Ռազմավարություն։ Շատ հավասար է գնում։ Շատ հավասար պայքար է գնում, բոլոր թիմերը միառժամանակ եկան ջրով լի տակառներն են հիմա բացում։ Գնաց, կապույտ թիմը սկսեց լցնել ջուրը։ Այդ ֆրիստայլը օգտագործում է իր բարձրացնել բոյը։ Նարնջագույնները մի քիչ հետ են ընկել, նարնջագույնները։ Թաց խաղերը, հա, թաց խաղերը։ Այստեղ տեսնենք կապույտները կարծես թե արդեն գնդակը երկրորդ ջրով լի տարայի մեջ է։ Շատ թեժ աժոտաժ է, կարծես թե կապույտները գնդակի մեջից վերցնում են բանալին, այո, կապույտները առաջ են։ Կապույտ թիմը առաջ է, Հայք ֆրիստայլի թիմը առաջ է, բացում են սունդուկը, որպեսզի վերցնեն փայտի կտորները եւ կառուցեն դրանով պատուհան։ Ես մի բան գիտեմ, որ այստեղ ջրհեղեղ է տեղ ունենում։ Ես մենակ մի բան կարող եմ ասել, որ այն ինչ որ կատարվում է խաղահրապարակում ուղղակի գժական է, գժական էներգիա, ամեն ինչ ուղղակի ֆանտաստիկ է։ Կապույտների պատուհանը վերջնական տեսք է ստանում եւ սկսում են նետել, եւ սկսում են կապույտները նետել, տեսնենք։ Հիշեցնեմ, որ 15 գնդակ ունենք, 15 ավազի պարկ ունենք նետելու տակառի մեջ։ Նայ, Լիլիթի Երեխեքները մերն աղելու։ 6, 7
Դեղիների պատուանը քանդվեց, հենց նոր դեղիների պատուանը քանդվեց։ Կապույտները բացարձակ առաջատար են։ Ես մի բան գիտեմ, որ կապույտները գշական խաղում են մնացած թիմերի համեմատ դա հստակ է։ Ուզում եմ հասկանամ ով է երկրորդը գնալու։ Ես ուղղակի վայելում եմ։ Նարնջագույն թիմը երկրորդն է գնում փուչիկը փչելու։ Կարմիրների պատուհանը քանդվեց, նրանք նորից պատուհան են կառուցում։ Տեսնենք ում մոտ կստացվի, ով կգնա երրորդ։ Դեղիների պատուհանը նորից քանդվում է, նորից։ Ինչ որ բան չի ստացվում դեղիների մոտ, նրանց պատուհանը չի ստացվում ոչ մի կերպ կանգնացնել։ Իսկ կապույտները, ահա, կանաչներ եւ կարմիրները արդեն փուչիկ են փչում։ Տեսնենք։ Կապույտ, ապրեք։ Դուք ինչ ես մտածում, ով կհաղթի անկախ ամենից։ Մի հատ նայի ինչ Մանոյանը ինչպես է փչում փուչիկը, մի հատ նայի, դու ինչա կատարվում ընդեղ։ Ամբողջ թիմը երկրպագում է կապույտների, տեսեք ինչ հետաքրքիր մթնոլորտ է հիմա իրանց մոտ։ Կարմիրները հերթափոխով փչում են, որպեսզի խնայեն ուժերը։ Այո, այստեղ ես տեսնում եմ, թե ինչպիսի ֆանտաստիկ աշխատանք է կատարում Գոռը Սահակյան, ուղղակի ֆանտաստիկա է։ Տեսնենք ում մոտ առաջինը կստացվի պայթեցնել փուչիկը։ Միգուցե փչողից է Էդվարդ։ Լիլիթը խիզախորեն բռնել է փուչիկը։ Վերոնք նայեք ինչ Նայեք, եսա հասնում են ասեղին։ Կապույտները հասնում են ասեղին։ Վերոնք նայ ինչ ավ են փչում։ Կապույտների դինամիկան ինձ շատ է դուր գալիս։ Հիշեցնեմ, նարնջագույնները առաջինն էին պայթեցրեցին, բայց մենք շարունակում ենք խաղը, որովհետև պետք է պարզենք, թե ով է վերջինը պայթեցրեց։ Կանաչ, գոնե երկրորդը։ Փուչիկը վերջինը պայթեցնող թիմն է պարտվելու։ Կանաչ։ Տեսնենք ինչ է ստացվում։ Հիշեցնեմ, որ մենք պետք է պարզենք, թե ով է վերջինը պայթեցնում փուչիկը եւ դրանով իսկ դուրս մնում նախագծից։ Կապույտները միացան, այո, կապույտները երկրորդն են։ Գևը այդ պատմական պահա, Գևի ընտանիքը տեսնում է ինչպես է Գևը ֆիզիկական աշխատանք կատարում։ Սա պատմություն է, գրվել է։ Այստեղ ամեն ինչ նույնն է, գնացինք եկան Գոռը, այստեղ է։ Ես շատ ուրախ եմ, որ մեր թիմում կար նաև Կարենը, որովհետև Կարենը ամենափորձառու մարդն էր, որ իր տաղանդով եւ խելացի մտքերով Այո, միասին մեծ հաղթանակներ կարելի է գրանցել։ Եվ կարծես թե դեղին թիմը պարտվեց։ Ամեն խաղի ժամանակ կարծես թե պարտվողների համար միշտ լինում է ելք, որովից է ձևով դուրս գալու հաջորդ փուլ։ Հիմա իմ ետևը դրված է 5 տումբան հայրենիք, հա։ 5 սյուներ է դրված մեր հիանալի գործընկերների լոգոներով, բայց մինչ կանցնենք առաջ, ուրեմն կանաչների թիմի ներկայացուցիչները մոտեցել են ինձ, հիմա համար առաջինը Ռաֆը խոսք ունի ասելու, Ռաֆ ջան, կարաս գաս տեղից ասես։ Սերիներ, կաներ, սերի ընկերներ, ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը թող լինի բոլորիս դաս, որ ամեն դեպքում, եթե դուք հասկանաք, որ պարտվում եք, արեք հնարավոր ամեն բան, որպեսզի հաղթեք, անգամ ցանկացած խարդախություն, բայց մի ընդունեք ձեր պարտությունը, այ հաղթելուց հետո նոր կարող եք գալ եւ ասել, որ գիտեք ինչ կա, օրինակ, այս հարցերում խարդախություն ենք արել։
Այսպես է եղել, իրականում օպերատորական թիմը քանի որ ֆիքսել է, էմոցիաների մեջ այդ ամենն եղել ու թիմը խորհրդակցեց, որոշեց, որ իր վրա կվերցնի պարտությունը, վերցնելով, այսպես ասած, դեղիններից եւ այս սյուների հետևում կկանգնեն կանաչները։ Ես կուզեմ ծափարենք մեր 5 մասնակիցներին, նավիրենք այստեղ։ Սերներս 5 մասնակիցները Սերյանը, Դիանան, Ռաֆը, Նարին եւ Գորը մեր շատ սիրելի չեմպիոնը։ Նախ միջ մենք անցնենք քվեարկությանը, ես խնդրեմ օգնականս մոտենա, մենք ունենք Mobile Center-ի կողմից հաղթողների համար նվերներ, խնդրեմ հաղթողները մոտենան ինձ։ Mobile Center-ի կողմից այս գեղեցիկ նվերները սիրելիներս ձեզ։ Մեր գործընկերն է Mobile Center խանութների ցանցը, որը բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներգրողը Հայաստանում։ Հաճախորդներին առաջարկում են միայն որակյալ ապրանք տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Նախագիծը լքելու է 2 մասնակից։ 3-ը կանցնեն հաջորդ փուլ, 2-ը կլքեն։ Եվ այսպես քվեարկությունը համարում եմ սկսված։ Աստված օրհնի, աստծից կանես։ Ես պարիվում քո մասին է կարտիկներ ունեի։ Արդեն լարվածությունը այստեղ գնում է գագաթնա։ Ինձ դուր է գալիս։ Եղեք փող գոնեյտներ հետ։ Կոկոսը լավ նայ։ Շատ ես կանարում։ Ես օրինակ շատ կուզեմ Ռաֆը մնա նախագծում անկեղծ։ Մասնակիցները ինչպես նշել է արդեն ընտրում են ուժեղ մասնակիցների։ Ես քեզ սպասում էի, ավայ։ Լավ։ Այո, արդեն անցել են թեժ մրցակցության, բավականին շատ քվեարկություն է գնում Ծանրամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն Գոր Սահակյանին։ Առաջին ձայնը Սերյանը ստացավ։ Ոյ, սա հետաքրքիր էր, սա հետաքրքիր էր։ Հիմնականում գեղեցիկ աղջիկներն են քվեարկում Նարի դիմաց։ Իսկ տղաներն էլ կոնկրետ քվեարկում են Գորին։ Գորի, ստոմա դու չես նեղանում, չէ։ Նրանք առաջինը թող իրան ընտրեն, մեկը չի ելնելու։ Հասկացա։ Ես քեզ վաղուց էի սպասում։ Ուֆ։ Այստեղ շատ էմոցիաներ կան, բավականին։ Արի, տղես, Իրականում կընտրենք ձեզնից բոլորին, որտեղ այդ հարդախությունը նկատել ենք։ Բայց քանի որ մի անգամ փրկել եմ Նարին, եկեք այս անգամ չփրկենք։ Ինչ Օպա։ Նարին է սա սիրում, այս ինտրիգն է սիրում։ Իրականում ես չէի ուզի ոչ նախագիծը լքեր Ռաֆը, ոչ Նարին, ես անկեղծ եմ ասում, այս պահին ես հաշվար կկասեմ։ Արդյունքներն այսպես է եղել, երկուական ձայն Դիանան եւ Սերյանը, 4 ձայն Ռաֆը, 8 ձայն Գորը, 9 ձայն Նարին։ Խաղը օրենքով եւ իր կանոններով պետք է լքեն երկու մասնակիցները, դա Գորն է Սահակյան եւ Նարին։ Տեղագույնները, այո։ Ես կուզեմ ողջունենք, շնորհավորենք Նարի, ես ասում եմ, որ այս նախագիծը դու ֆանտաստիկ գեղեցկացրել ես, շատ հատուկ էֆեկտ ես տվել ու այն ինչ որ կատարվեց անցյալ փուլում Լուսինեն Նորոյի կինը քո միջոցով հիմա 500,000 դրամ նվեր ստացավ։ Բայց 500,000 հետ տան ինձ անարդար էր, էլի, շատ անարդար են խաղում։ Հետ տվեք ինձ այդ 500,000-ը։ Ես շնորհավորում եմ Ռաֆին, Սերյանին եւ Դիանային։ Ես ասելիք ունեմ, էլի իրականում ես ուզում եմ Նարին իմ փոխարեն զիջել Նարին թող մնա նախագծում, ես դուրս գամ։ Մի տարի առաջ բացատրի, ինչ որ մեր նախագիծը կամած վերածվում է Հրաչին շնորհավորում ենք մեր մոտ կիսաբաց լուսամուտներն են։ Չեն դիմանա, մրցակից թիմը չի դիմանա։ Բայց դու պետքա բացատրես, որից հետո ես որոշում կկայացնեմ։ Այ Նարին ամենաշատ ձայներն է հավաքել ու շատ ինտրիգային է իմ համար, այդ չխկոսներից հետո Նարին որ մնա։ Իմ համար շատ ինտրիգային է։ Զուտ դու պետքա բացատրես, որպեսզի հեռուստադիտողը հասկանա, որ սա արդար է։
բացատրի ինչի ես ուզում։ Ուզում ես դու գնաս Ասա որ տուն։ ես քեզ չեմ համոզել։ Եթե ուզում ես գնաս տուն, կարաս ուղղակի գնաս տուն։ Չէ, իրականում չեմ ուզում գնամ, ինձ շատ հաճելի էր, կցանկանայի շարունակել, պայքարել, բայց չգիտեմ ինչու ուզում եմ, որ չգիտեմ, ինքն էլ մնա։ Դիանա Տորես հայտարարեց, որ ցանկանում է լքել խաղը այն պայմանով, եթե իր փոխարեն խաղը կշարունակի Նարին։ Ճիշտ եմ հասկացել։ Փոշմանեցի։ Փոշմանեցի։ Դիանա, դու պետքա հստակ որոշես կամ դու շարունակում ես խաղը, կամ քո տեղը զիջում ես Նարին։ Որոշել եմ, իմ որոշումից ետ չեմ կանգնում, իմ փոխարեն Նարին է մնում։ Շնորհակալություն։ Կարեմ մի հատ պատճեմ քեզ։ Մերսի քեզ։ Անընդհատ ինչ-որ մարդիկ են դուրս գալիս, որի արդյունքում Նարին մնում է խաղի մեջ։ Ես ուզում եմ Դիանային գրկեմ։ Սա անսպասելի քայլ էր, բայց Դիանան որոշեց այդպիսի քայլ անել։ Մենք պետքա մտածենք ինչ-որ մի ձև, գոնե գուցե եթեից հետո ինչ-որ ձև, Նարի, ես ստացում ինչ-որ մի ձև պետքա շնորհակալություն հայտնել Դիանային։ Եվ այսպես ավարտվեց Arm Squid Game-ի առաջին խաղային օրը, 43 մասնակիցից 13-ը դուրս մնացին, 30-ը շարունակում են 2 միլիոն դրամի համար։ Շնորհակալություն բոլորին, վստահ եմ, որ այս գժական օրը բոլորին դուր եկել, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։